որպես շահառու ենք դիտարկում արդեն 2020 թվականից հետո տեղահանված ընտանիքների անդամներին, նաև շահառու կդառնան այս նոր նախագծով բռնի տեղահանված ընտանիքներում նոր ծնված և ծնվող երեխաները կամ բոլորային մինչև 18 տարեկան երեխաները, որոնց դրամական աջակցություն նշանակելու դիմումը ներկայացրած ծնողը կամ խնամակալը կամ հոգաբարձուն հանդիսանում միջոցառման շահառու։ Այս նախագծով նախատեսված միջոցառման շահառու չեն հանդիսանա Հայաստանի Հանրապետությունում բնակարանային ծրագրի 2022 թվականի 169L որոշման շահառուները, սրանք վերաբերում են բնակարանի հավաստագրի իրավինք ունեցող Լեռնային Ղարաբաղի առանձին շրջաններից տեղահանված ընտանիքները։ Նույն նախագծի շրջանակում նաև ժամկետների փոփոխություն են իրականացնում 100 հազարների և 50 հազարների միջոցառումներում հնարավորություն տալու շուրջ 350 հոգու դառնալ 100 հազարների և մյուս միջոցառումների շահառու, եթե նրանց տեղահանված ճանաչելու ուղղությամբ ընթացիկ քնվող դիմումների հիման վրա մենք միգրացիոն ծառայությունից կստանանք հաստատում տեղահանված լինելու փաստի մասով։ Նաև հստակեցում են որոշակի իրավակարգավորումներ, նախատեսում են որոշակի ընթացակարգերի լավարկումներ, դիմումներն ընդունվելու են ապրիլի 15-ից 40+10 միջոցառման համակարգում դիմում ունեցող չափածները կրկին դիմելու կարիք չեն ունենալու։ Եթե ամբողջ հասնենք, ապա ասեմ, որ այս ծրագիրը մենք նախատեսում ենք իրականացնել մինչև տարվա վերջ, տվյալ պահի դրությունը ուսումնասիրենք և կդիտարկենք ծրագրի շարունակման նպատակահարմարությունը, և դրան զուգահեռ մենք այս երկարացումը դիտարկում ենք որպես հնարավորություն, որպեսզի կարողանան Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցները ավելի կայունանան, իրենց ծախսերը հոգալու հնարավորություն ունենան, միևնույն ժամանակ զուգահեռ նաև հնարավորություն ունենան ձեռք բերել աշխատանք։ Պետք է արձանագրենք, որ այս ընթացքում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված բավականին մեծ թվով մեր քույրեր և եղբայրներ Հայաստանում աշխատանքի են ընդունվել, և վերջին մեր տվյալների համաձայն նրանց թիվը 10,000-ը գերազանցում էր, և 11,800-ից ավել մարդ աշխատանքի է ընդունվել, և մենք այս պրոցեսը պետք է քաջալերենք։ Նաև Տիկին Անդրեասյան, ճիշտ եմ հասկանում, որ բոլոր երեխաները դպրոցահասակ տարիքի, կարող ենք ասել, որ բոլորը արդեն դպրոցներում տեղավորված են և կրթական պրոցեսը նրանց նորմալ կազմակերպված է։ Այո, պարոն վարչապետ, կարող ենք ասել, որ ճնշող մեծամասնությամբ երեխաները դպրոցներում են, շուրջ 17,000 երեխաների մասին է խոսքը, և մենք նաև միգրացիոն ծառայության հետ անհրաժեշտ ճշտումներն ենք արել, որպեսզի հասկանանք այն երեխաների շրջանակը, որ դեռևս կարող է կրթության կազմակերպման խնդիր ունենալ, ու պետք է հիշեցնեմ նաև, որ մենք ամբողջությամբ հոգացել ենք նաև բուհերի ու քոլեջների ուսանողների կրթության կազմակերպման հարցը։ Շարունակում ենք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերին և եղբայրներին աջակցելու տարբեր ծրագրերը։ Առաջիկայում մենք նաև բնակարանային ապահովման ծրագիրը արդեն եզրակացությունների կգանք, չէ՞, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այո, մենք բազմաթիվ քննարկումներ ենք ունեցել թե մեր նախարարությունների մասնակից, թե նաև հասարակական կազմակերպությունների հետ, նաև մարզային քննարկումներ ենք կազմակերպում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված համայնքների առավել ակտիվ անձանց հետ, որպեսզի այդ ծրագրի հետ կապված բոլոր հարցերը, որտեղ հնարավոր է դեռևս վերջնականացման փուլում ուղումներ կատարել, բերենք այնպիսի տեսքի, որ դրա իրականացումը լինի սահուն ու հարթ։ Մենք կարծում ենք, որ ապրիլ ամսվա ընթացքում արդեն այդ ծրագրի վերջնական տեսքը մենք կարող ենք կարգի հասնել։